Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Պահքի բաղարջ ունեք։ Չէ, մեր ավանդական գաթաներից են։ Ախ, հա, Չէ, պահքը երկու, սա 7 հա։ Հա։ Բարև ձեզ։ Պահքի բաղարջ չունեք։ Չէ, պահքային։ Պախի չեք թխում։ Ունենք չրերով, ունենք պոպոկով, խորիզով։ Լավ։ Ողջույն ձեզ, կարելի է մոտիկանալ։ Հա, մենք կմոտիկանանք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, պարոն վարչապետ ջան ու ջան, հզոր վարչապետ, խաղաղության խորհրդանիշ վարչապետ։ Մենք իրոք իմ անձիս մասին եմ խոսում, դու խոսքի չես իմանա, էլի, բայց ամենալավը ուրախանում եմ, մեկ-մեկ էլ ջղայնանում եմ այն բաների համար, ասում եմ, վայ, վայ, Ինչի համար եք ջղայնանում։ Ջղայնանում եմ, որ նրանք էլ են գալիս, ասի մի անգամ Պետրոսին տեսամ, ասիմ խնդրում եմ նրանց մի բեր առաջի ալիքը։ Հավատացեք, մենակ մեր հեռուստատեսությունը հանրային առաջինն է, ամուսինս ասի չէ, մեկ այ ես պիտի գիժվեմ։ Ավելի լավ է հանգիստ, ամենալավը ցավը տանեմ, միշտ առաջ, միշտ Շնորհակալ եմ, լավը։ շնորհակալ եմ։ Մեզ Ձեզնից է կախված, Հա։ ընտրությունների կգնաք եւ այդ ինչ որ ասցիք, ձեր քվեարկությամբ կարտահայտեք։ Քանի ներողություն, 65 տարեկան եմ, հələ ոչ մեկը, ոչ թե ինքնագովասանք, հələ ոչ մեկը չի կարողացել, որ ինձ հակաճառի։ 100 ձևի խոսքի լավ շրջապատում էլի, տաքել նենց չի որ խոսքի, բայց Որտեւ ոչ ծանրակշիռ փաստարկներ եք բերում, ոնց կարանաք։ Չեն կարողացել։ Ամենավերջի ձևավերջ էլի, դե հիմա կին ամուսնուս ասում է, խիչ ես ալի, յադում դա բանանում, դա ստիրակում, ամուսինս ասեց, ես չեմ կարա։ Բայց խոսքի մարդու երկու վատ արարք ա լինում։ Չեմ ասում, ոչ նենց, ոչ նենց, հիմա կայուն հաստատուն մարդ եմ։ Շատ եմ, ներող կներես, ասում եմ, որ ինձ 9 հարկանի շենք տան Երևան, 5 պատեզդանի, չեմ փոխում, չեմ կարող։ Բաստեղ ամենալավ տեղը առողջության ապահովագրության շահառու եք, թոշակներն էլ ավելանում են, Թոշակների բիզնեսը։ համար, բայց Պարոն վարչապետ։ Extra fast. Yes, of course, of course. From Lebanon. Ah, from Lebanon. Yeah, Very nice. Thank you so Very much. nice. Thank you so much. Thank Really you. like what you do. Enjoy. Thank you for what you do. Ողջույն, պարոն Բարև ձեզ, բարև Պարոն ձեզ։ Լավ եք, Փաշինյան, ողջույն, լավ եք։ շատ լավ Բայց ենք։ մի բան չեմ հասկանում, խիչ եք պահքի բաղարջ թխում օրինակ։ Պահքի շրջանը, դուք վանքի մոտ։ Հա, չենք թխում։ Լավ եք։ Խաղաղ, խաղաղություն, էդ ենք ուզում։ Ունենք, ունենք, մնում է տեր կանգնենք։ Այո, Ունենք, տեր մնում է տեր կանգնենք, անպայման։ Այդ ամենակարևորը։ Բարև ձեզ։ Լավ եք։ Ուրախ ենք, որ մեզ հետ եք։ Մենք էլ ձեզ հետ ենք։ Շնորհակալ եմ շատ, շատ գնահատում եմ։ Բարև ձեզ։ Բարով եք եկել, Լավ բարով եք։ եք եկել, լավ ենք, փառք Աստծո, լավ ենք։ Սնուցող մայրերի շատ կոնկրետ, կոնկրետ, Այո։ ասենք, էս իրանց մասին է։ Իրանց մասին է։ Այսինքն, այդ իրանք են։ Բառես եւ բուն, եւ փոխաբերական իմաստը։ Սենեկում ինչքան շատ են հաղթում իսկապանում։ Իհարկե։ Իրական բոլոր տեղերը։ Հա, Երևանում գուցե խաղաղության եւ ոչ խաղաղության տարբերություն այդքան զգալի չի։ Այստեղ այո։ Առնվազն մթնո Մեղրիներն էին Մեղրի ասում, որ ամեն գիշեր խաղաղ գիշեր են իրար մաղթում, ու Մեղրիում այդ խաղաղությունը շատ են, շատ զգալի է։ Մեր ամենօրյա կյանքի առօրյայի մասն է։ Հայ։ Բարև ձեզ։ Հազար բարի, լավ եք։ Չէ։ Խի, ինչի լաւ չեք։ Էս Տաթևի ճանապարհին չեմ ասում ասֆալտապատ է, գոնե շեբենապատ եք։ Ոչ մի ձևի հնարավոր չի ոտով գնալը։ Ներսի ճանապարհները կանենք, կանենք ժամանակ, էսա խոշորանում է նաեւ համայնքը, որ խոշորացավ ճանապարհի սարքելու է։ Բա ոնց։ Դե թույնա սարքի։ Բա խոշորացման հետ դա շատ ուղիղ կապ ունի, Հիմա որովհետեւ սարքեն էլի հիմա։ Հիմա դե հիմա Այսօր չեն սարքի, համայնքը դե։ համայնքը գույքահարկերը բաները վճարում եք նոր։ Անպայման, այնքան Հիմի համայնքը խոշորանա, գույքահարկերը կենտրոնանան, կառավարությունն է կօգնի, Դե դա երբ ալնելու մի 5-6 ամիս հետո։ Եղբայր, դե հերթով չենք կարա ամենտեղ բոլորը միանգամից սարքեն։ Ասֆալտապատ էլ պետք չի, շեբենապատ։ Չէ, ասֆալտապատ, ոչ է շեբենապատ է, քար, քար, քարապատ է։ Դե հիմա մի Տուֆով թեթևակի կամ եթե տեղական լավ քար կա, ամենագյուղական ճանապարհների համար մեր բանի, մեր խնդիրը, մեր ծրագիրը է դա, մենք ասում ենք գյուղերը ցեխերից պետք է հանենք։ Եվ Հիմա բոլոր մի թեթևակի շեբենապատ են, հետո հիմա երբ։ Դե դա Այսօր, համայնքը վաղը, մյուս օրը։ Այսօր վաղը նախընտրական շրջան է, չենք կարա տենց բան անենք, որովհետև հետո կմնա։ Այսօր վաղը, այսօր վաղով գործ չի արվում, է դա լուրջ աշխատանք է, նախագիծ պետք է արվի, պետք է պլանավորվի եւ այլն եւ այդպես շարունակ, բայց կարվի։ Բարի լույս ձեզ։ Լավ եք։ Լավ եղեք։ Ինչ խնդիր էր։ Հողերի փոխհատուցման հարց ունեք։ Հա, ճանապարհի հետ կապված, հա։ Սեփականությունն է, հա, սեփական։ Ավելի շատ Բարի լույս վնասվել էր, ձեզ։ քան փոխհատուցման։ Լավ եք։ Спасибо большое. Спасибо большое. Спасибо. Передайте наши ответные приветы. Լավ եք, եղբայր։ Պապա Նիկոլ Փաշինյանը։ Երեգիտես էլ, հա։ Լավ եք։ Մերսի։ Հեսա քեզ կտամ սրան։ Հեսա կտամ։ Չէ, այսօր չէինք պլանավորում, որտեվ Եղած ժողովրդի ատյանները, ոչխարները եւ ուղտերը բաժնեն։ Գիտես, քեզ տեսել եմ։ Որտեղ եղբայր։ Հեռախոս։ Այս է։ Դուք մի հատ։ Germany. In Germany. Yeah. Hi. Nice to see you. Nice to meet you. It's a pleasure. Pleasure. Hi. Yeah. Where you came? From Munich. So can I? From Munich. Yeah. So Yeah. without the As cake. As tourist? Yes, as a Yeah. tourist. How you decided to made decision to come specifically to Armenia? Because I'm very interested about the country, the culture, and also the nature. So I think it's very special here. So that's the reason why I make the decision. And also my brother and his wife want to follow because yeah, we are very interested in the culture and the nature. Enjoy, So enjoy. Thanks a lot. It was Thank- really a pleasure. So thanks. Thank you. Okay. Thanks. Да, конечно, конечно, конечно. Очень С удовольствием. Хотел бы приятно. Я желаю вам процветания. Спасибо большое, что вы делаете. О вас люди очень хорошо говорят. Я желаю Спасибо, спасибо большое. Օ, նկարում են։ Գնացեք։ Yeah. Yeah, so yeah, I can also recommend that you need some connections perhaps. So, yeah, so you can, yeah, so okay. Yeah, thanks a lot. Okay. Then Պարոն Ալեքսանյան, ուղիղ եթերը պահեք մինչև հեսա կգամ։ Դե ինչ, սիրելի քաղաքացիներ, ինչպես տեսնում եք, Հայաստանի ամենագեղեցիկ ու իմ ընկալմամբ երևի հոգևոր տեսանկյունից էլ ամենասենց էմոցիաներով լի տեղում ենք։ Պարոն Խուդացյան, դուք որ Տաթև եք գալիս, Համալիր եք գալիս, ինչ այդ զգացողությունը ունենում եք, չէ՞։ Համաձայն եմ ձեզ, Հոգևոր պարոն Ալեքսան։ Համաձայն եմ ձեր հետ։ Ամենագեղեցիկ, ամենախորհրդավոր և ամենահանգիստ տեղերից մեկն է, կարծում եմ, Հայաստանում։ Միանշանակ ու տարվա ցանկացած օր, ցանկացած եղանակի գաս, այդտեղ միշտ զբոսաշրջիկներ կան ու քիչ առաջ երևի տեց մեր մյուս զբոսաշրջիկ աղջիկը որ երկրից էր, ամերիկացի էր, թե եվրոպացի։ Ֆիքսեցինք աշխարհաքաղաքական տեց խաչմերուկում էլի հայտնվեցինք զբոսաշրջիկների տեսանկյունից, կամ եվրոպացի էր, կամ ամերիկացի մի զբոսաշրջիկը, մյուսն էլ Ռուսաստանից էր ու երկուսն էլ էլի շատ դրական, շատ տպավորված ու լրիվ տեսանելի է, որ ամբողջ աշխարհում այս պրոցեսին հետևում են, ուրախ ավտոբուսին հետևում են, հա, ու համաշխարհային թրենդ է դարձել, ինձ թվում է, ուրախ ավտոբուսը, ավտոբուսը, չնայած անդադ ասում եմ ավտոբուս։ Պարոն Պապոյան, ո՞նց եք գնահատում զբոսաշրջիկների հոսքը։ Շատ լավ, մենք իմիջիայլոց հունվար, փետրվար ամիսները, երբ որ ամփոփել ենք, տեսել ենք, որ Հայաստանի պատմության ռեկորդային հունվար փետրվարն ունենք։ 300,000 մարդ, 300,000 զբոսաշրջիկ երբևէ որևէ տարի չի եղել, որ եկել է հունվար փետրվարին։ Մենք այս տարի 300 հազարի շեմը արդեն անցել ենք։ Դա նշանակում է, որ այն սպասումները, որոնք որ մենք ունեինք խաղաղությունից, ամբողջովին արդարանում են, որովհետև մարդիկ, զբոսաշրջիկները իրենք ամենալավն են զգում, որտեղ պետք է գնան, այսինքն եթե իրենք գնում են այնտեղ, որտեղ խաղաղ է։ Հետևաբար Այո, միանշանակ։ Զբոսաշրջիկները գնահատում են մեր խաղաղությունը եւ բնականաբար դա նաեւ մեր երկրին տնտեսական աճ է բերում, որովհետեւ իրենք իրենց հետ բերում են փող, ծախսում են մեր երկրում այդ փողը եւ այդ փողը դառնում է մեր ժողովրդի համար բարեկեցություն։ Իհարկե։ Այո, շատ ճիշտ եք ու պարոն Հարությունյան, դուք ինչ տպավորություններ եք ունենում ամեն անգամ Տաթև գալիս։ Տաթև ես վաղուց եմ գալիս Տաթև։ Դեռ այս ճանապարհը դեպի Կապան այն ժամանակ պատրաստ չէր եւ շատ անբարեկարգ էր։ Շատ լավ հուշեր ունեմ Կապանի հետ, ընկերներ կան եւ հաճախ եմ գալիս։ Մոտենանք վարչապետին արդեն։ Ասում եք թթու լավաշ առնենք, ինչ կարծիքներ կա։ Էս ինչի է թթու լավաշը։ Ծիրան, դեղձ ու դամբու։ Շատ լավ, ինչ արժի։ Նայեք, հետև գրածա։ 2000 դրամ։ Դուք բան չունեք, ՀԴՄ ապարատ չունեք, բայց արդեն Ասեմ, կամաց-կամաց պետք է սկսեք ունենալ։ Ես դեմ չեմ հարկ վճարելու։ Անգամ եթե ինչ որ Այդ որ ընդհանուր հավաքվի, այդ որ նոր ասում եք ճանապարհ եւ այլն եւ այլն, բա դա նաև ձեր վճարած հարկերով է, չէ՞։ Ես երկու ձեռով կողմ եմ, որ հարկերը վճարենք։ Ուղղակի մենք ամսվա մեջ այս ցուրտ ժամանակները մի օր գալիս ենք, Լավ, կմտածենք, կարգավորումներ կանենք։ Պատրաստվեք, կարևորը մտքով պատրաստվեք, որ դա կարևոր է։ Այ որ ճանապարհ եւ այլը ասում եք, որտեղից ենք մենք բան անում, կառուցում, վճարված հարկերից։ Ես կողմ եմ Շատ լավ, հարկերի։ շատ լավ, Ես շատ լավ լավ։ կողմ եմ հարկերի։ Շատ Ես լավ։ հարկերի շնորհիվ Էս թոշակները բարձրացել է։ Ահա։ Փորձեք հլա մի հատ, պարոն Փաշինյան։ Մի քիչ տվեք էլի, բայց շատ չէ։ Ինչ արժի սա։ Լավ է, մի քիչ նստում եմ, տարեք ընդհանուր կերեք։ Լավ տվեք։ Ում ենք մեքենան, մի քիչ վերցրեք, մամա։ Չէ, նորմալ է, թող տա։ Բոլորի համար շատ է, Կտանենք տուն, ոչ։ Ամեն տեղից մի քիչ առնում։ Այդ բանից սրանից մի քիչ էլ լցրեք, էլի։ Չէ, կշռեք, կշռեք։ Չէ, չէ, չի լինի, չի լինի։ Չի։ Բա ուրիշի ոնց էիք վաճառելու նույն ձևը։ Ունեմ կշեռքը։ Տիկին Ռուզան, կշեռքը տվեք, էլի։ Ռուզան, մի հատ կշեռքը տարել են, կշեռքս իմ տարել են։ Սպասի։ Էս լավն է երևում։ Էս առանց շաքարի է, չէ՞։ Հա, հա, ինքը Իսկ ուղղակի արևի տակ սա էլ է առանց շաքարի։ Անպայման։ Լավ, էս կշռեք։ Բոլորն են առանց շաքարի։ 1 կիլոգրամ։ Ինչ արժի։ 4000 դրամ։ Հա, Ահա։ Էս էլ նենց ուղղակի դնում եմ ուտեք, Էդ սա ինչ ա? կարալյոկա մաքրած, ոչ թե սենց կարալյոկա, Տվեք։ այլ մաքրել եմ ու սենց եմ չորացրել, տարեք տեսեք սենց ինչքան համով է, ավելի, Էդ էս քան էլ էս ձևը։ առևտուր անելու համար բոնուս, Բոնուս, չէ՞։ Այո։ Եղա։ Գնաց։ Կեցեմ, չէ՞։ Չայ։ Դե բայց բան արեք, արդեն ուշանում եմ, տվեք, խմելով գնամ։ Այսինքն կարամ բոլորին էլ հյուրասի։ Հերիք, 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 ինձ, ինձ, էդ ինձ, էդ ինձ, հա։ Զգույշ, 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 շնորհակալ եմ շատ։ Ախ, Տաթևի։ Էս ինչի չայ ա։ Էս ինչի թեյ ա։ Ուրց դարձ։ Ինչ։ Թափա, թափ։ Հա։ Չէ, բան է, դեղին է։ Վախ։ Շատ լավն է։ Շատ լավն է։ Պապոյանը ինչ անում է, անում է, որ տաց է, սա բարձր է, պարոն վարչապետ։ Էս չի հաշվառվում էս առևտուրը, նենց որ տացի վրա չի ազդելու։ Բայց այդ մարդիկ այդ փողը գնալու են, անդեն բան են։ Այո։ Ախ։ Ահա, էս էր։ Տաթևում լավ էր, մոմ վառեցինք, շփվեցինք, առևտուր արեցինք եւ թեյ։ Այսքանը։